Արգելի պատգամավորներ, արգելի նախագահ, նախ եւ առաջ եկեք մի քանի հարցեր հնչեցի, պարոն Այվազյանը բարձրացրեց։ Կուզենայի պատասխանել պարոն Այվազյան, որ մեկից մեկ իմանանք ինչ ինչոց է։ Հայաստանի Հանրապետությունում առաջին տնտեսական աճը եղել է 1994-ին, երբ որ կես տարի պատերազմ եղել։ Դա ռեկորդ է ամբողջ ԱՊՀ-ում, ներառյալ մերձբարձյան երկրները, ներառյալ արևելյան Եվրոպան։ 95 թվին նույնպես տնտեսական աճը, նույնպես ռեկորդ է, երկիրը առաջի տեղում է։ Դուք ունեցել եք երկակի կրկնակի տնտեսական աճ, հիմա դրա որակի մասին էլ երկու բառ կասեմ։ Այդ կրկնակի տնտեսական աճը, հատկապես երկրորդ նախագահի օրոք, դուք առաջինը չեք եղել այլևս։ Ես իմ խնդիրը լուծել եմ, ես զարգացել եմ Ադրբեջանը սկելա։ Ու կրել եմ դա։ Այո, այդ երեք տարում լուծվել է եւ էներգետիկան, եւ բոլոր հաղթանակներն են եղել այդ երեք տարում, որտեղ օդուժի հարցը լուծվել, հակաօդային պաշտպանության եւ տնտեսական աճի հարցը լուծվել։ Հիմա ասում եք 13% աճ եք ունեցել։ Դուք գիտեք, որ 2007 թվի 13% աճը 700 միլիոն դոլարը երկու ընկերության վաճառքն է։ Արմենթելի ու բանի, Վիվասելի։ Բայց մենք էլ դա ենք ասում, մի հատ խորացեք որպես տնտեսագետ, ժամանակակից հնայի հաշվարկ այնպիսի թերություններ ունի, որ երբ որ մի բանը մյուսին վաճառում են, այդ պերիոդում անգել, աճ ա տալիս, 100 անգամ երկրորդ նախագահին բացատրել ենք, շարունակում է գրքեր գրել այդ մասին, 17% միջին տնտեսական աճի մասին։ Եթե դուք ուշադիր լինեք, կիմանաք նաև մեգա էկոնոմիկայի մասին, կիմանաք, որ աշխարհում մոտ 200 տնտեսագետ զբաղված են հնայի մեթոդոլոգիան փոփոխելու, որովհետև կարելի է խաղալ այդ հնայի հետ։ 6-ը տարում վերջի նախորդ վարչապետը ունեցել է 7% աճ, 6-ը տարում։ Մի տարում պիտի ունենար։ Բանը քննադատելուց առաջ ասեք կնես բան, որ ես մարդը կոնե իմանան կապ չունի այդ ով ա եղել Հրանտ Բագրատյանը, թե ով։ Էդ եղել է ճիշտ։ Ես ես հարգում եմ շատ ման գիտե կորեկներից։ Բայց նաև մասնագիտական խորը պատրաստվածություն ես ամեն ինչ պահանջում, որ իմանաք ինչ ինչոց ա։ 7-2% աճ տվեցիք նախանցալ տարի, երբ որ դեֆլատորը իջեցրեցիք 5%-ի, գնաճը բարձրացրեցիք 5%։ Մի միայն նրա համար, որ ազգային վիճակագրության վարչապետը ցանկացավ խաղանել դրա հետ։ Հանրապետության սովոր նախագահն ասում է, վատ է եղել հարկեր հնան 16%-ից դարձել 21%։ Ես օրինակ գտնում եմ, որ բարեխիղճ պետք է մոտենալ նախագահին, չվախենալ, չվախենալ, որ նա կզայրանա, նա չի զայրանա, ու նա ասել, բարեկամ, հնան, այդ ցուցանիշը կարելի իջեցնել երկու ճանապարհով, մեկ կարելի հարկերը բարձրացնել, բայց կարելի նաև բարձրացնել իջեցնելով հնան։ Ինչ կա դրա մեջ չհասկանալու։ Մենք ասում ենք միայն օգտի համար, ընդհանուր առմամբ, վարչապետը եկել է, ես նրան կողնակից եմ։ Կողնակից եմ, որ դուք անում եք ավելացված արժեքի հարկում։ Ինչ եք անում ավելացված արժեքի հարկում։ Այն, որ 2003-ին սխալմամբ փոխել եք։ Փոխել եք ասելով ձեզ կոնկրետ նկատի չնա, բայց դուք չեք։ Հասկանում եք։ Ես նրան կողնակից եմ, բայց չեմ հասկանում այս մեթոդաբանությունը։ Ինչի՞ է պետք է սահմանամերձ օրենքը։ Դուք կարող եք որպես կառավարություն որոշում ընդունել, որոշումը իրականացման համար կցել 8-ը նա 8 օրենք, ես նոր նայեցի 8 օրենքից 6-ին կոնկրետ ես դեմ եմ, 2-ին կողմ եմ։ Ինչին եմ դեմ, ինչու եմ դեմ։ Բարեկամներ, սա էլ նույնպես մասնագիտական հարց է։ Պարոն Միրոմյան, ձեզ նույնպես հարգում եմ, գիտեմ, որ աճել եք ինքներդ ինքնուրույն, բայց հիշեք մեկը միշտ, հարկային արտոնությունները ընդհանրապես լավ բան չեն։ Աշխարհը կրկնակի հարկման պայմանագրերով իրար հետ փակել է։ Աշխարհն ասում է, եկեք էլ հարկային արտոնություն չանք, նույնն է ինչ ՎՏՕ։ Որտեղ նաև առիթ դրա համաշխարհային կազմակերպության անդամ ենք։ Ասում ենք հարկեր նավակենք, տանենք հետո փողով տանենք օգնենք։ Էսա ճիշտ է։ Բայց եթե դուք ստիպված եք հարկային արտոնություն տալ, հարկային արտոնությունը աշխատում է միայն ճյուղային կառուցվածքը փոփոխելիս։ Ասենք ուզում եք IT տեխնոլոգիաները բարձրացնել, տեսակարգ շրը։ Ինչ վերաբերում է սահմաններին, կներեք, այստեղ պետք է ծառայություններ հասանելի դարձնել։ Ինչ ա ստանում գյուղացին, ճիշտ ասված, եթե այդտեղի խանութը 1% պակասշրջանառության հարկ տա։ Ոչինչ։ Անցյալ օրը ես զայրացեցի Սուրինիքի մարզպետի մի որոշմամբ, որ հացի գիներ սահմանը, ընդհանրապես անընդունելի է, որ մարզպետը գինա սահմանը ինքնով է։ Բայց երբ որ նայեցի Սյունիքի մարզպետի գները սննդամթերքի վերջին տարին, 10-15-20% բարձր։ Ինքը ընդամենը փորձել է մի քիչ շտկել, այնինչ իր օրոք տեղի ունեցել ոտ բան։ Այդ իջեցնելուց հետո էլ այդ մարզում հացի գները ավելի բարձր են, քան թե մյուսներում։ Այսպես բաները ո՞նց ենք մենք թույլ տալիս, սա քանդում է պետությունը։ Պետական կարգ ու դիսցիպլինան պիտի լինի։ Ես հասկանում եմ, ինչի է դա արվել։ Խեղտել է արդեն պրոբլեմը։ Կա։ Բերում եք, ասում եք, եկամտարկի արտոնություն չեք տալիս, դա հետաքրքիր է։ Ասում եք, հիպոթեքի հետ կապված արտոնություն տանք։ Բարեկամներ, եկեք շրջեք այդ մարզերով, այնտեղ տուն չի շինվում։ Հնարավոր չէ Երևանից դուրս համարյա տուն չի շինվում։ Հիպոթեքի արտոնությունը ո՞րն է։ Ինչ է ձեր խանգարում։ Այս տուն 25 միլիարդը, որ դուք ասում եք, 25 միլիարդի հանրային աշխատանքներ կազմակերպել։
Ներգրավեիք մարդկանց աշխատանքի, ստեղծեք ռազմականացված բնակավայրեր։ Չենք ասում, այդ տարեկատում այն ձենք տվեք այդ մարդկանց ձեռքը։ Թող գնանք միասնական կոմունիկացիոն պաշտպանական բաներին մասնակցեն։ Վարձեք աշխատանքի, սա է ձևը։ Դուք բացի դա, այս ամեն ինչից հետո հարկային համակարգը ո՞նց աշխատելու։ Պարզ չէ, որ Երևանից բիզնեսը փորձելու գնա ստեղ։ Եվ այդ ճանապարհին այսքան արտոնությունը դառնալու է այսքան։ Եվ ընդհանրապես կա կուլտուրա խորհրդակցելու։ Ունեք այն մարդ, բուհեր ունեք, ինչ-որ մարդիկ եք դրել, ինչ են անում դրանք։ Այս բաները չգիտեն, այս բաները մի հատ դասախոսության ժամանակ լսանում, կարդում ենք երեխեքին, դուրս են գալիս։ Ես դժգոհ եմ, որակից։ Ասում եմ, մեկ, երկու բանի համաձայն եմ, բնօգտագործման վճարների մասով, կամ գույքարկի մասով, չի կարելի գույքարկի արտոնություն տալ։ Կարելի ասել, ձեր գույքարկը վճարում է պետությունը, որտեղ երբ որ գույքարկի արտոնություն եք տալի, վնասում եք տեղական ինքնակառավարման։ Պլյուս դրա, Եկամտարկի մասով, այդ այնքան լավ ելույթ ունեցավ Հակոբ Հակոբյանը, քեֆս բերեց։ Բա որ Հակոբ Հակոբյանը այդպես մտածել գիտի, այդ ո՞նց էիք բռնում Եկամտարկը, 20% շահութարկը դարձի 31% բանը, Եկամտարկը։ 26% Եկամտարկն է պլյուս 5%, բա ո՞նց էք պայքարում ստվերի դեմ։ Նույն հարկը, մեկը 31 է, մեկը 20, ես որ գործարար լինեմ, առաջինը ամենից կողային մի մայլ շահութին, չէ՞։ Լևի, աշխատավարձերը պիտի ավելանա, չէ՞։ Բայց դուք չարիք։ Բա ո՞րս ես մտածել, գիտեք, այն ժամանակ այն որ մի տարի առաջ ընդունում եք, որ ասում ենք, ինչի՞ չէիք համաձայնվում։ Փոշմանեցիք, հանի կուղարկիք դեսպան, հիմա էլ հայ-ամերիկյան հարաբերություններն են հավերժ փչանալու։ Հասկանում եք։ Բա ասում ենք, չէ, ո՞ւմ համար ենք ասում։ Անկեղծորեն ես միշտ արտահայտվում եմ։ Կատաստրոֆա է դեղ, ստվերը ավելացել է, ինչ մենք ասում ենք այս ամբյունից։ Այս որոշումն էլ, պարոն Միրոմյան, եթե չփոխեք, վարչապետի մտադրությունը մեր հետ հանդիպել էր, նորմալ էր, ինքն ասեց, գիտեք, ես նորմալ ուզում եմ փոխեմ, բայց ինչի՞ եք այս տարբերակներն ընտրել, ինչի՞ ես մեզ համար անհասկանալի, կրկնում եմ, 2-3-ի հետ, 8-ից կարծեմ 3-ի հետ համաձայն եմ, ամնացածի դիս պարզապես չեմ էլ կարողում հասկանալ, ի վերջո մի քիչ ժամանակա ցանկի մասով, այն մարդը ի՞նչ բարբան եք դարձել, դուք, ես ի՞նչ բարբան եք ասել, հերթով գանք, Չինարի, Այգեձոր, Չորաթան, Մովսես, ներքին կարմիրը, գալիս ենք պարավակար, ու վարագավանը բանը չեն վերաբերվում դրանց այդքան, հերթով, հետո գալիս ենք արդեն Իջևան, եկանք Վազաշեն, եկանք Այգահովիտ, եկանք Կիրանց, Կիրանցով բարձրացանք Բաղանիս, Ոսկեվան, Կոթին, Բերթավան, Պրծավի ռեգիոնը, եկեք գանք Արարատը, ընդամենը 45 գյուղի մասն է խոսքը։ Ոնց կարելի է ցանկով իրավունքը տալ կառավարության, ինչին է պետք կառավարությանը։ Կա սահմանադրություն, ինչ են խախտում, սահմանադրությունը հստակ ասում է։ Ազգային ժողովը այն մարմինն է, որ հսկում է եկամուտներն ու ծախսերը։ Մեկ պլյուս ավել պակաս գյուղը, ազգային ինչից եք վախենում ազգային ժողով գալուց։ Կամ ուզում եք բերեք միա ցանկով հաստատեք, ասենք կառավարության իրավունքա տրվում անհրաժեշտության դեպքում 1-2 գյուղ ավելացնելու, բայց ասենք կես տարում կամ 3 ամսում ներկայացնելու ազգային ժողովի հավանությանը։ Պատրաստ ենք ցանկացած ձևի երկխոսության, որպեսզի փաստաթուղթը լինի ցիվիլ, փաստաթուղթը չհակասի սահմանադրությանը։ Հայբուտուր անալով չի, շատ կամ չենք վերցնում պրոբլեմը, սկսում ենք շատ խոսել այդ պրոբլեմի մասին։ Դուք հնարություն ունեք շատ խոսել, ձեզ ավելի շատ ժամանակ կտրվի։ Բայց մենք էլ գալիս ենք ազնվորեն կիսվում ենք, ասելով ձեզ կարևոր բաներ, ասելով ձեզ բաներ, որոնք մենք անկախ նրանից ինչ են մեր հայացները, ասում ենք, որպեսզի իսկապես ռեալ օգուտ լինի։ Այնուհանդերձ կարծում եմ, որ ճիշտը սա է, չժխտելով, որ որոշ կետեր ես համաձայն եմ, ճիշտը սահմանամերձ բնակավայրերում ծառայությունները մատչելի դարձնելը։ Բանաձևեր շատ կան։ Եվ մի վերջի դիտողություն, պարոն Միրոմյան, եթե մենք տալիս ենք հարկային արտոնություն միայն հաշվանցման սկզբունքով, հիշում եք Դիլիջանի դպրոցը, տվինք արտոնություն, ինչ էինք ասում, վատ բան էի ասում, ասում եք, թող ավելացած արժեքի հարկը վճարի, հետ տվեք, որպեսզի հարակից ճյուղերին պրոբլեմ չստեղծեք։ Ստեղծվեց, կարող եք ասել, Բագրատյանը սխալ էր, ստեղծվեց, հա, բայց ձեզ տնտեսական աճը 2-3% է, գինը նայեք, մենք ֆինանսավորել ենք փաստորեն այդ դպրոցը, գինը նայեք, ինչի եք ուզում այս բաներն անեք, թող վճարեր եղբայր, թող վճարեր, հետ տայիք, որպեսզի պրոբլեմ չծագի։ Որևորդ անգամ նա սա ասում եմ, բոլոր հարկային արտոնությունները նպատակահարմար է տրամադրել, որոշ բացառություններ կարող է լինել, ասենք գույքարկի եթե պետությունը իրա տեղը վճարում է գյուղացու, բայց միայն հաշվանցման սկզբունքով։ Շնորհակալություն։